Բարև ձեզ, բարև ձեզ, սիրելիներս, մենք արդեն եթերում ենք եւ արդեն եկել ենք ձեզ հյուր։ Բարի լույս Շանթին հավատարիմ, մեր ամենասիրելի հերոսադիտողին, այո, դուք չեք սղալ, դա այսօր հենց այն ուրբաթն է, որից հետո գալիս է շաբաթը եւ Կիրակին։ Եվ Կիրակի եւ այսօր հենց այն ուրբաթն է, որ հենց արդեն վաղը կլինի մեր այսպես ասած աշնան երկրորդ ամիսը մուտք կդնի։ Դա նշանակում է եւս 1 ամիս դեպի ձմեր, Սերգեյ ջան, մենք շատ ենք առաջ։ Այո, եւ 1 ամիս եւս 1 քայլ դեպի գերեզման, այո, այո։ Այս լավատեսական նոտայով սկսելուց հետո շարունակենք հասարակական վայրերում բոլորը կամ գրեթե բոլորը հետևում են քաղաքավարության կանոններին։ Բայց երբ որ մենակ լինում մեկ-մեկն այդ բաներ են անում, որ ասեն, չէ, կան այդպես սիրված գործողություններ, որ չեն ցանկանա, որ ուրիշները տեսնեն, դե օրինակ։ Օրինակ դա քիթը քիչ փորելու մասին է, Սերգեյ ջան։ Հա, քիթը փորելու դեպքը, էլի բաներ են անում, որ ասենք բոլորի մոտ չեն կարող։ Չեմ համաձայնել, բայց այդ գործողությունը իսկապես դասականների շարքին է, թաքուն գործողությունների շարքին է դասվում, նաև նախկին զուգընկերների համացանցային կյանքին հետևելը, համացանցի որոնողական համակարգում սեփական կամ ընկերների անունները գրելն ու հետաքրքիր նորություններ փնտրելը, ասեմ կա իրականություն, ընկերուհիներ ունեմ, որ իրենց նախկին ընկերներին այդպես հա տեստում են ինչա, չէ՞, թե ինչ անոր ընկերուհի ու ինչ ունի, դա կա։ Բայց ակիրա, բավոն։ Բայց դա տղամարդիկ են, ապակի չեն բացածային։ Չէ, բարձրացնում են տղամարդիկ են այդպես։ Մենք միշտ հետարկվում է թե ինչ է կատարվում այո։ Մեծամասնություն են կազմում նաև մարդիկ, ովքեր լվացքից առաջ հոտոտում են իրենց հագուստը, ասեմ ես այն մարդկանց դասնեմ կարգում, որ լվացքից հետո եմ հոտոտում, Սերգեյ ջան, այդ անուշաբույր հագուստը ոչ թե առաջ։ Հայելու հետ ավելի շատ զրուցում են տղամարդիկ, պարզվում է, իսկ տարօրինակ սելֆիներ սիրում են անել թե տղամարդիկ, թե կանայք, այո, չեմ, իհարկե չեմ կարող չհամաձայնվել, փողոցում շատ հաճախ տեսնում եմ այդպես մարդկանց։ Մեր մոլորակի ամենաերջանիկ քաղաք տեղափոխվենք Սեուլ։ Սեուլն է հարավային Կորեա, սիրելիներս, այո։ Հարավային Կորեայի մայրաքաղաքում սոցիալական եկամուտների անհավասարության ամենացածր մակարդակն է։ Եվ ճանով է պայմանավորված, որ մարդիկ երջանիկ են։ Երջանիկ են բնակիչներն, առանձնանում են ամուր առողջությամբ նաև, իսկ հանցագործության մակարդակը նվազագույն է։ Մարդ չկա երևի որ։ Համ գիտես ինչ, միշտ համատելու բան ունեն, ընտեսում են հյուսիսային Կորեան, ասում են, «Ոյ, լավա մենք այնտեղ չենք ապրում» եւ 10 միլիոն բնակչությամբ Սեուլն աշխարհյան եզակի մեգապոլիսներից է, որտեղ թե տեղացիները եւ թե օտարերկրացիները իրենց ապահով են զգում օրվա ցանկացած ժամին։ Սա այսքանը Սեուլի մասին, իսկ այժմ տեղափոխվենք Ֆինլանդիա։ Գնացինք։ Ֆինլանդիայում երգչախմբերում երգելը նույնքան անհրաժեշտ ու պարտադիր է, որքան եւ դպրոց գնալը։ Այո, այնտեղ երգչախմբի արվեստի մեծ տրադիցիաներ կան եւ նրանք դարերով երգում են երգչախմբը։ Անկախ նրանից, գիտեք երգել, չգիտեք, պարտավոր է երգել։ Ես կարծում եմ, եթե հասարակությունում բոլորը երգում են այսպես թե այնպես, դու արդեն պետք է երգես։ Երգչախմբային արվեստն այդ երկրի բնակչության գլխավոր հոբին է համարվում։ Այդ երկրում կարելի է հանդիպել կանանց, տղամարդկանց, մանկական, զինվորական մասնագիտացված ու սիրողական մի խոսքով ամեն տեսակի երգչախումբ կա։ Ֆիննական երգչախմբերը կատարում են ոչ միայն կաթոլիկ, այլև դասական ազգային, փոփ եւ անգամ ռոք երգեր։ Մենք էլ ենք սիրում երգել, բայց երգչախմբով երգելը մի փոքր դժվարանում ենք, որովհետեւ դա այսպես մենք անհատականն ենք, մենք անհատականություններ ենք, սոլիստներ ենք բոլորը։ Երգողներ շատ կան, Սերգեյ ջան, մեզ մոտ երգել եմ քիչ այլ բան էլ եմ մոտ նշանակում։ Իսկ ամենայուրահատուկը գորացողների երգչախումբ կա այնտեղ, որի համերգներին նուրբ լսողությամբ մարդիկ չեն գնում։ Մենք էլ ունենք գորացողների ամեն մարդիկ են, ովքեր որ երևի թե երկեցողությունից երկեցողության բան չունեն, տաղանդ չունեն։ Լսողություն, այո։ Այս պահին առաջարկում եմ, ես առաջարկում եմ մեր փոփաստղին ուղարկենք այնտեղ։ Ես էլ առաջարկում եմ լսենք երաժշտություն, Սերգեյ ջան, այնուհետև կիմանանք, թե որն է աշխարհի ամենաերգչախմբային ազգը գնաց։ Դե ինչ Ֆրեդի Մերկուրին կարծում արտնացրեց բոլորին, իսկ մենք շարունակենք։ Իսկ հիմա վերադառնանք Հայաստան եւ մի անգամից գնանք դեպի Կալիֆոռնիա։ Այո, շատ Հայաստանին մոտ է։ ԱՄՆ-ի Կալիֆոռնիա նահանգի գիտնականները որոշել են ամենօրյա խցանումներից օգուտ քաղել։ Գիտնականները հույս ունեն հավաքել այն էներգիան, որն ավտոմեքենաներն արտադրում են ինչպես երթևեկելու, այնպես էլ խցանումներում կանգնելու ժամանակ։ Հետագայում թե այդ ինչ սարքը լինի, լինելու դեռ Աստված գիտի, բայց համենայն դեպս սկսել են մտածել այդ ուղությամբ եւ այդ էներգիան որ չկորի։ Այո, հետագայում այդ տատանումների կամ ջերմության տեսքով օգտագործելու համար են այդ ամենը մտածել, մասնավորապես հավաքված էներգիան ծրագրվում է վերածել էլեկտրական հոսանքի։ Նահանգի իշխանությունները տվյալ նախագծի արդյունավետությունը ստուգելու համար 2 միլիոն ԱՄՆ դոլար են հատկացրել, շատ ճիշտ գումար, շատ ճիշտ օգտագործելու համար։ Իսկ այժմ խոսենք այն երկրների մասին, որոնց օրենքում հատուկ կետեր կան տնային կենդանիների մասին։ Օրինակ Գերմանիայում կենդանիների իրավունքները ամրագրված են սահմանադրությամբ։
Այո, Վատիկանում առանձնահատուկ հարգանքով են վերաբերվում շներին, քանի որ Հովանես Պողոս II Պապի օրոք ընդունվել է այդ կենդանիներին հոգ տանելու, հոգի ունենալու փաստը, և այժմ նրանք անարգել կարող են նաև եկեղեցի մտնել կենդանին, նույնպես ունի հոգի։ Այո։ Իտալիայում անտուն կատվի տիրոջը գտնելու դեպքում բան տարկում են և 10,000 եվրո տուգանք գանձում։ Իսկ մեզ մոտ, երբ որ շանը տանջում են, ասում են, ինչ ասել, իմ շունն է, ինչ կուզեմ կանեմ։ Կանեմ։ Իսկ իտալական Ռեջո Էմիլիա քաղաքում գործում է օրենք, որը պարտադրում է սիրել, փայփայել, գուրգուրել ու երես տալ կատուներին, շներին ու թռչուններին։ Իհարկե, եթե մենք սիրում ենք կենդանիներին, գոնե կարող ենք Տբիլիսիում ես տեսել եմ շատ ու շատ այսպես թափառական շներ, որոնք ստերջացված են և ականջին դաչված ունեն։ Այսինքն դու կարող ես այդ շանը արդեն տանել տուն պահել։ Նման վերաբերմունքի պակասի դեպքում պետք է 500 եվրո վճարել այնտեղ։ Մեզ մոտ դեռ ոչ։ Իսկ թե ինչպես են ապրում անտուն կենդանիները այ մեր երկրում և ինչն էր կենդանասերներին բերել կառավարության շենքի մոտ, կպարզենք տեսանյութի օգնությամբ։ Շան կյանքն է բերել, ի՞նչ է բերել։ Շունը նստան փոքրիչ։ Կենդանիները, կենդանասերներն ու դինգո թիմը կառավարության շենքի մոտ են։ Նոր վարչապետին հին պահանջ հիշեցումով. Հայաստանը դեռ չունի կենդանիների մասին օրենք։ Երբ որ մենք ունենանք կենդանի պաշտպանության օրենք, կենդանին արդեն կդադարի գույք լինել, ինչպես հիմա է գույք հանդիսանում, և կդառնա արդեն շնչավոր էակ։ Կենդանին պետք է լինի հաշվառված, կենդանին պետք է պահվի միայն այն մարդու կողմից, ով ունի դրա իրավունք, օրինակ ամենանչափահաս չի կարող ձեռք բերել պիտբուլ ցեղատեսակի շուն, և շանը սարքել զենքի ուժի պատճառով, և էլի շատ խնդիրներ կան, որոնք կարգավորվի, օրինակ անօրինական տանը աչուտարս կենդանի բուծելը, որի սերունդը ի վերջո դրսում է հայտնվում, և էլ չեմ խոսում անտուն կենդանի նկատմամբ դաժան վերաբերմունքի մասին, բայց օրենքը միայն անտուն կենդանի հարց չի բարձրացնում, այլ ընդհանուր առմամբ ընտանի կենդանիների։ Օրենքն ընդունելուց առաջ և հետո մեր հոգեբանության մեջ էլ շատ հարցեր ունենք լուծելու։ Գերմանական թոյ պուդել Միկի տեր Մաքսիմը Հայաստանում կենդանիների հանդեպ արհամարական վերաբերմունքի մեկ օրինակիչ է, որ հանդիպել է։ Մոտ 3-4 ամիս առաջ, քաշ գիտակցելով, որ մեր տարածքում, որտեղ ապրում եմ, կենդանուն վնաս հաստատ չեմ պատճառի, եթե օգտ վնաս չեմ տա, 5 նորածին կատվի ձագ, տոպրակի մեջ պինդ կապած, շպրտել էին մեր բակ, ես իրանց սենց խղճից դրտված վերցրել եմ, իմ հաշվին պահել եմ, տեսել եմ, որ ավտոյի տակ են գցում է ինադու կենդանուն, ծնողները քարոզում են երեխաների, որ քարով խփեք շներին, նրանք օգուտ չեն տալի, վիրուսի բուն են, այսինքն մարդկանցից ավելի շատ պրոբլեմը, քան թե շների։ Շների ստերջացման համար պետ բյուջեից տարեկան հատկացվում է շուրջ 200 միլիոն դրամ։ Գիշերային կրակոցների փոխարեն դրսում թափարող կենդանիների հարցը հենց այսպես են լուծում։ Մինչդեռ մեզ մոտ սա միակ մեթոդը չէ։ Կա անտուն կենդանիների խնդիրը լուծելու ընդամենը մեկ տարբերակ։ Այն է մասսայական ստերջացում։ Դա միակ մեթոդն է, որով այն երկրները, որտեղ այսօր փողոցներում շուն չկա, հասել են այդ արդյունքին։ Իսկ այն տենդերը, որը կիրառվում է այսօր Երևանում, նախատեսում է գլխաքանակի մեծամասնության սպանդ։ Գիտականորեն ապացուցված է, որ սպանդը ոչ միայն չի լուծում խնդիրը, Հայաստանի ավելի քան 10 տարվա փորձն էլ բավարար է դա հասկանալու համար, այլ սրում է հարցը, նպաստելով բազմացման քանակի ավելացմանն ու տեսակի ագրեսիվացմանը։ Կառավարությունը պետք է իմանա, որ մենք պարզապես ցույցով չենք ավարտում, ինչպես որ փորձը ցույց է տալիս, սա մեր առաջինը չէ, և մենք շարունակելու ենք այնքան ժամանակ ստորագրահավաք տևելու այնքան, մինչև այդ օրենքը ի վերջո կլինի, քանի որ իսկապես ամոթ է, անգամ Ադրբեջանն ու Վրաստանն ունեն, իսկ մենք չունենք։ Հայաստանում կենդանիների մասին օրենք ընդունելու 3000 ստորագրություններին ցույցի ընթացքում նորերն էին ավելանում, իսկ մինչ այդ կենդանասերները կառավարություն հանձնեցին արդեն հավաքված ստորագրությունները։ Կենդանասերների թիմը շարունակելու է բողոքն այնքան ժամանակ, քանի դեռ քննարկումը չի անցել երկրի օրենսդիր մարմին։ Նալիմ Օֆիսյան, Արտակ Մարտիրոսյան, հրավատը շնթում։ Ես ուղղակի չեմ դադարում զարմանալ, կարելի է ամեն հիմար և հարցի շուրջ մարդկանց ստիպել, որ դուրս գան փողոց, բողոքեն, չգիտեմ, ստորագրություններ հավաքեն, դե օրենքը ընդունեք էլի, ուրիշ պրոբլեմ չունեք, չեմ հասկանում։
Լավ, մենք այսպես շարունակենք։ Ներկայիս Թուրքիայի տարածքում գտնվող պատմական հայկական Անի քաղաք այցելած թուրք ուսանողներն Անիի հայտնի ավերակների տարածքում միջազգային GSM թվային բջջային տեխնոլոգիաների ստանդարտի կողմից ստացել են «Բարով եք եկել Հայաստան» բովանդակությամբ հաղորդագրություն։ Դա մեծ իրարանցում է առաջացրել հատկապես խմբին ուղեկցող դասախոսների շրջանում։ Նորության մասին հազանգել է Էրզրումի Աթաթուրքի անվան համալսարանի գրականության և պատմության ֆակուլտետի դասախոս ցեղասպանության չհիմնավորված մեղադրանքների դեմ պայքարի միության նախագահը, գրում է թուրքական Միլիետ թերթը։ Նա վրդովված նշել է, որ GSM օպերատորը պատմական Անի քաղաք ինքնագլուխ ներառել է Հայաստանի սահմաններում և այդպիսով իրականացրել հայերի վաղեմի երազանքը, նույնիսկ տեխնիկան և բջային օպերատորը GSM օպերատորը ով ասում է, кто этот пострадавший, я его знаю. Չգիտենք թե ով է, համենայն դեպս երբեմն տեխնիկաներ։ Ինձ թվում է դա մեր հակերների գործն է, համենայն դեպս շատ լավ ասենք, դա չարկատակ է թուրքերի համար, եւս մեկ անգամ հիշեցնել, որ նրանք ապրում են օտար հողում։ Դե ինչ էլի թուրքեր բարով եք եկել Հայաստան, իսկ մեզ մոտ գովաստ է այսպես։ Դե ինչ էլի բարեկամներ, այս պահին միանանք մեր գործընկերուհին Նորային։ Այո, մեր հերոսադիտողը անհամբեր սպասում է։ Եվ տեսնենք, թե ինչ է սպասվում մեզ աշնան առաջին ամսվա վերջին օրը։ Գագիկ Սուրենյանը մեզ խոստացել է ամռան վերադարձ, այո։ Իսկապես։ Իհարկե։ Միանանք Նորային և տեսնենք, թե որքանով է։ Նորա Սամվելովնա ջան, բարև ձեզ։ Բարի լույս։ Նորա, արդյոք հնարավոր է, որ աշնան երկրորդ ամիսը բերի մեզ ամառ։ Այսօր ոչ, այսօր ամառ դեռ չի կանխատեսվում, կլինեն տեղումներ, ինչպես նաև ջերմաստիճանի նվազում։ Բարի, մենք դեռ վաղը կխոսենք։ Ես Գագիկ Սուրենյանի հետ կխոսեմ, հլուր եք, հլուր եք։ Լսենք այսօրվա եղանակը։ Շատ բարի։ Այսօր հանրապետության տարածքում եղանակը կպայմանավորվի թույլ արտահայտված ցիկլոնի ազդեցությամբ։ Շրջաների զգալի մասում կանխատեսվում է թույլ անձրև։ Կդիտվի նաև օդի ջերմաստիճանի նվազում 3-ից 4 աստիճանով։ Արցախում կանխատեսվում է կարճատև անձրև։ Ստեփանակերտում ցերեկը կգրանցվի 17, գիշերը մինչև 8 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում նույնպես կանխատեսվում է անձրև և ամպրոպ։ Մեղրիում ցերեկը սպասվում է 20, գիշերը 10, Կապանում ցերեկը 17, գիշերը 8, Գորիսում ցերեկը 14, գիշերը մինչև 6 աստիճան տաքություն։ Վայոց Ձորի մարզում կեսօրից հետո նույնպես կանխատեսվում են տեղումներ։ Ջերմուկում ցերեկը կգրանցվի 14 աստիճան տաքություն, գիշերը 0, Եղեգնաձոր քաղաքում ցերեկը սպասվում է 21, գիշերը մինչև 8 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզի առանձին բնակավայրերում այսօր նույնպես կդիտվի անձրև, կանխատեսվում է նաև քամուշ գնացում։ Մարտունիում ցերեկը սպասվում է 14, գիշերը 1, Գավառում ցերեկը 12, գիշերը նույնպես 1, Սևանում ցերեկը 12, գիշերը մինչև 3 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզի առանձին հատվածներում այսօր նույնպես կա անձրևի հավանականություն։ Հրազդան քաղաքում ցերեկը կգրանցվի 13, գիշերը 2, Աբովյանում ցերեկը 17, գիշերը մինչև 5 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում այսօր կանխատեսվում է փոփոխական անապատություն, սակայն էական տեղումներ չեն սպասվում։ Արարատի մարզում Արարատ քաղաքում ցերեկը կգրանցվի 21, գիշերը 9, Արտաշատ քաղաքում ցերեկը 20, գիշերը մինչև 8 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում ցերեկը կդիտվի 19, գիշերը 7, Վաղարշապատում ցերեկը նույնպես 19, գիշերը մինչև 7 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզի առանձին հատվածներում կանխատեսվում է թույլ անձրև։ Աշտարակ քաղաքում ցերեկը կգրանցվի 19, գիշերը 6, Ապարանում ցերեկը 13, գիշերը մինչև 2 աստիճան տաքություն։ Այսօր տեղումները չեն շրջանցի նաև Տավուշի մարզը։ Իջևանում ցերեկը կգրանցվի 16, գիշերը 7, Դիլիջանում ցերեկը 13, գիշերը մինչև 2 աստիճան տաքություն։ Լոռու մարզում այսօր նույնպես տեղումն առատ կլինի։ Վանաձոր քաղաքում ցերեկը կգրանցվի 14, գիշերը 5, Տաշիրում ցերեկը 12, գիշերը մինչև 2 աստիճան տաքություն։ Ինչպես բոլոր մարզերում, այդպես էլ Շիրակի մարզում առանձին հատվածներում այսօր կա անձրևի հավանականություն։ Գյումրիում ցերեկը սպասվում է 14, գիշերը 3, Աշոցքում ցերեկը 10 աստիճան տաքություն, գիշերը 0։ Տեղափոխվենք մայրաքաղաք։ Երևանում այսօր կանխատեսվում է անապատություն, առանձին հատվածներում կա թույլ և կարճատև անձրևի հավանականություն։ Քամին արևմտյանը 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 667 մմ սնդիկիսյուն։ Օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 60%։ Կենտրոնում և Շենգավիթում ցերեկը կանխատեսվում է 20, գիշերը 8, Ավանում ցերեկը 19, գիշերը մինչև 7 աստիճան տաքություն։ Այսօրվա եղանակի մասին այսքանը, Անահիտ, Սերգեյ։ Շնորհակալություն Նորա, կարևոր է, որ Իջևանում ցերեկը հա, ես էլ եմ մտածում, դա ամենակարևորը, շատ լավ, Նորա ջան, փափկ իսկ մենք շարունակ։ Շատ բարի, մինչ հանդիպում։ Եվ լավ հանգստյան օրեր, այո։ Իսկ այս պահին հիշեցնենք մեր հաղորդման հովանավորին։ Գնացեք։
Մեր հաղորդման հովանավորն է իմանտանեկան բժշկական կենտրոնը, որտեղ հաշված րոպեների ընթացքում իրականացվում է բոլոր օրգանների համակարգչային ախտորոշում, որով այնի 4D սոնոգրաֆիա։ Կատարվում է կրծքագեղձի ստուգում, գործում է էքսպրես լաբորատորիա։ Իսկ վարնաձև գեղձի ստուգումը, ողնաշարի զննումը և 4-ից 14 տարեկան երեխաների ճիճվակրության ստուգումը անվճար է։ Իմա բժշկական կենտրոն։ Մաշտոցի 33 կոտորակ 41, հեռախոսահամար 50-80-50 զանգարեք, հերթագրվեք և առողջ եղեք։ Մաշտոցի 33 կոտորակ 1, իսկ այս պահին եթե շարունակում է օրվա դեղատոմսը, մեր սիրելի Իրինա Մկրտչյանի հետ։ Այո։ Բարի լույս, հոդերի հետ կապված խնդիրները այսօր շատ մտահոգող են, քանի որ դրանք նաև երիտասարդացել են։ Այսօր մենք առանձնացրել ենք հոդեր և ոտնաթաթ առաջացած խնդիրները։ Մանրամասները Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնի բժիշկ թերապևտ Մարինե Դավսյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ փորձենք հասկանալ ոտնաթաթի ցավերը, միշտ են հոդային խնդիրների հետևանք։ Ոտնաթաթի ցավերից առանձնացնենք, որ ավելի հաճախ դիմում են բժշկական կենտրոն սրունգ թաթային հոդի շրջանի ցավերով։ Հաճախ գալիս են սրունգ թաթային հոդի շրջանի այտուցով, կարմրածությամբ և ցավի առկայության գանգատներով։ Այստեղ մի դեպք նկարագրեմ ես, որ պարզապես ձեռքով ցույց է տալիս սրունգ թաթային հոդի շրջանը և ձեռքի տակ երևում է արդեն կարմրությունը, սա խոսում է, որ ինչ-որ ախտաբանական երևույթ կա այս հատվածում։ Իսկ թե այդ ախտաբանական երևույթը ինչ բնույթ է կրում, կապված է հոդի հետ, թե ոչ, դա արդեն հետագա հետազոտությունների ընթացքում պարզվում է անամնեզի միջոցով և հոդի շրջանը հետազոտելով, սոնոգրաֆիկ հետազոտությամբ և արյան հետազոտությամբ պարզ է դառնում, դա կապված է հոդի ախտահարման հետ, թե ոչ։ Իհարկե, եթե մասնագետը փորձառու է հենց առաջին պահից, դա նրան հուշում է, որ խնդիրը պայմանավորված է հոդի բորբոքմամբ կամ հոդում տեղակայված որևէ պրոբլեմով, և դա իրեն հուշում է, որ հարկավոր է անպայման կատարել հոդի սոնոգրաֆիկ հետազոտություն։ Կարող է լինել արթրիտ, արթրիտ ինչպես մենք գիտենք արդեն ինքը բորբոքում է նշանակում, որը պայմանավորված է այս հատվածում հոդաշապիկի բորբոքմամբ, ինչպես նաև կարող է պայմանավորված լինել ջլերի, ջլաբունոցների բորբոքմամբ, որը դարձյալ տեղակայված է հիմնականում հոդի շրջանում և դա ախտորոշվում է որպես արթրիտ։ Մենք ունենում ենք հատկապես հոդի բորբոքում, եթե դա մեխանիկական պատճառի հետևանքով է, եթե ոտքը ոլորվում է։ Մենք ունենում ենք սրունգ թաթային հոդում կապանային և մկանային թուլություն, որի պատճառով… Այսինքն կոտրվածք չկա, բայց կա հոդի բորբոքում։ Այո, կա հոդի բորբոքում անհարմար շարժման հետևանքով, երբ կատարվել է շարժում դեպի դուրս, սա կարող է պայմանավորված լինել և անհարմար կոշիկով և կարող է սպորտային տրավմայի հետևանք լինել, և այս դեպքում մենք ունենում ենք այստեղ արդեն հետազոտման ժամանակ կապանի կտրված, տեսեք, մկանի ջիլը կտրվել է և հետազոտության ժամանակ, հենց սոնոգրաֆիկ հետազոտության ժամանակ մենք այս ախտորոշումը կարողանում ենք տալ։ Մյուս դեպքում հակառակը, ոտքի պտույտը մի ուրիշ ուղղությամբ է կատարվել, ոչ թե, այո, դեպի ներս, և այս դեպքում արդեն կտրվածքը մյուս մկանային ջլի շրջանում է հայտնաբերվում։ Կախված նրանից, թե կտրվածքը ինչպիսի, եթե դա ամբողջությամբ է մկանի ջիլը կտրվել, ապա անպայման մենք ուղղորդում ենք օրթոպեդի։ Այսինքն կարող ենք ասել հիմնական պատճառը նման մեխանիկական գործոններն են, թե այլ պատճառներ։ Ոչ, այս դեպքում ես ներկայացրեցի, եթե կար մեխանիկական գործոն և գալիս է տվյալ հատվածում կարմրածություն, ցավ և երբեմն ոտքը շատ դժվարությամբ է կարողանում շարժել, որոշ դեպքերում նույնիսկ չի կարողանում շարժել։ Նման խնդիրների առկայության դեպքում ինչ բժշկի դիմել է, երբ կա ցավ կամ կա մի քիչ այտուցվածություն կամ անհանգստացնում է ոտնաթաթը, կարելի է ինքնուրույն ինչ-որ վարժություններ կատարել, շարժումներ կատարել ոտնաթաթով, թե չէ։ Այո, իհարկե կարելի է, եթե ակնհայտ հիվանդս մի քանի օր է կամ ընդամենը մեկ շաբաթ է, որ ունի թեթև ցավեր ոտքերի շրջանում, նման դեպքերում իհարկե մենք խորհուրդ ենք տալիս, միգուցե դա արյան շրջանառության անբավարարություն է ոտքերի շրջանում, միգուցե պարզապես անհարմար կոշիկի շնորհիվեն առաջացել ցավերը, պրոցեդուրաներ մենք խորհուրդ ենք տալիս, սառը և տաք դուշ, որը կարող է հանգստացնել և անոթները արյան շրջանառությունը և մկանների ջլերի լարվածությունը թուլացնել։ Կան որոշակի ոտքերի շարժումներ, որոնք ինքնուրույն, նույնիսկ հիվանդը ինքն է ընտրում, թե հատկապես
Vodki vor dirki șarșman de cum iren hangăstuțiune, vodkerin hangăstuțiune galis. Iskete problema arten, babakan in zăcțăfume, ier karateve, ievnecatume aitu, ievnecatume țavi horacum, iharke harke, ampaiman masnagete, ceștel paceare. Ce petke vahen al brăjeșkin dimelus, vor vete mișce vor, amen mi aice luțum, petke avartvi de oraichi nșanak map, fortatvuțune, arașnache fortatvuțune, delta clinic, brăjeșkakan kentronum ambe. Ճարի եւ խորհրդատվությունը ոչ միայն նպատակ ունի ինչ որ դեղորայքների հարցում օգնել, այլ նաեւ մենք առաջարկում ենք բարժություններ, բացատրում ենք ինչպես ինչ կոշիկ հագնել եւ ինչ վարժություններ կատարել, որպեսզի խնդիրը կարողանանք կանխել եւ չհասցնենք ավելի բարդ էտապների։ Շնորհակալություն, դե ինչ, հետևեք ձեր առողջությանը եւ մի մոռացեք յուրաքանչյուր աշխատանքային առավոտ միանալ մեր դեղատոմսերին։ Քիչ անց մենք կրկին կմիանանք։Բժշկությունից արվեստ մի քայլ է։ Լոնդոնում բացվել է հայտնի կանադահայ լուսանկարիչ Յուսուֆ Քարշի աշխատանքների ցուցահանդեսը։ Ինչպես հայտնում է The Guardian-ը, դա վերջին 30 տարում հայտնի լուսանկարչի դիմանկարների առաջին խոշոր ցուցահանդեսն է Մեծ Բրիտանիայի մայրաքաղաքում։ Ցուցահանդեսը կշարունակվի մինչև հոկտեմբերի 22-ը։ Քարշի լուսանկարների ամենահայտնի հերոսների թվում են ԱՄՆ-ի 12 նախագահները, Ռոմի 4 պապերը, Բրիտանիայի բոլոր վարչապետները, խորհրդային առաջնորդներ Խրուշովը, Բրեժնևը, Ալբերտ Էյնշտայնը, Նելսոն Մանդելան, Օդրի Հեբերն, Էրնեստ Հեմինգուեյը, Սոմերսետ Մոեմը եւ շատ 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 հայտնի մարդիկ եւ անգամ Էյնշտայնի այն լեզուն հանած, այսպես ասած, հայտնի նկարը, որ սոցցանցերում գրեթե ամենուր տեսնում ենք, դա նույնպես Յուսուֆ Քարշի լուսանկարն է։ Իսկ աշխարհի այլ հայտնի հայերի մասին կպատմի մեր հաջորդ տեսանյութը։ Հա, դե որ ասում ես։ Հպարտության զգացում մեծ բավարարվածություն ու նաև հավատ վաղվա օրվա հանդեպ։ Հենց այդպիսի զգացողություններ են մեզ պատում, երբ որևէ հայտնի ամսագրի շապիկի հայկական ազգանուն ենք տեսնում։ Տիեզերքյան սահմանությունից մինչև բժշկության նոր ձեռքբերումներ, սպորտային նոր հարթություններ ու նորաձևության նոր գույներ։ Կարոլին Ռաֆայելյան, հաջողակ գործարար, բարձրակարգ դիզայներ, ցանկալի գինի եւ այս ամենի հետ մեկ տեղ նաեւ հայուհի։ Հայկական արմատներով 49-ամյա ամերիկուհի Կարոլին Ռաֆայելյան ընդգրկվել է Forbes պարբերականի ամենահարուստ կանանց ցանկում, կանայք, որոնք ինքնուրույն են հասել հաջողության։ Կարոլինը ոսկերչության ոլորտում իր գործնեությունը սկսել է 2004 թվականին, հիմնադրելով Alex and Annie բրենդը։ Իրականում Կարոլինը վերաբացել է հոր Ralph Ռաֆայելյանի Rhode Island-ում գտնվող ոչ մեծ ոսկերչական գործարանը եւ որպես ընկերության նոր անուն ընտրել իր երկու ավագ դուստրերի Alex-ի եւ Annie-ի անունը։ Այս բրենդի հիմնական զարդերը յուրօրինակ դիզայնով արված թևնոցներն են, որոնց պահանջարկը տարեց տարի մեծանում է։ Եթե 2010 թվականին ընկերության եկամուտը $4.5 միլիոն էր, ապա 2015 թվականին 500 միլիոն։ Ինչի շնորհիվ էլ Կարոլինը հայտնվել է Forbes-ի ցուցակում։ Այժմ 700 միլիոն եկամուտով Կարոլին Ռաֆայելյանը այդ ցուցակում երկրորդ ամենահարուստ նորեկն է։ Alex and Annie բրենդը հատկապես հայտնի է կենթանակերպի նշաններով, կախազարդերով, որոնք պատրաստված են ոչ թե ոսկու ձուլակտորներից, այլ ազնիվ մետաղների ջարդոններից, վինտաժային իրերից եւ այլն։ Արդյունքում ոչ մեծ գումարներ ծախսելով ստացվում է գեղեցիկ ապրանք, բարձր որակ ու հետեւաբար բարձր եկամուտներ։ Alex and Annie բրենդն այժմ ունի 65 առանձին խանութ, ինչպես նաեւ վաճառվում է աշխարհի ամենահայտնի բուտիկներում։ Alan Mikli, ֆրանսիացի դիզայներ, տիպիկ հայկական քթով։ Ակնոցներ, որոնք ոչ միայն օգնում են ավելի լավ տեսնել, այլև գրողին ավելի տեսանելի են դարձնում։ Alan Mikli-ին բնութագրող ու նաև նրա բրենդի կարգախոսը։ Այսօր նա արևային ակնոցների եւ բժշկական օպտիկաների ամենահայտնի ու պահանջված դիզայներն է։ Ավելին նա համարվում է նոր սերնդի դիզայներ։ Նրա արտադրանքը ակնոցների ոլորտում համեմատում են մեքենաների ոլորտում Rolls-Royce-ի հետ։ Դիզայները ծնվել է 1955 թվականին Փարիզում, արևմտյան Հայաստանից գաղթած հայերի ընտանիքում։ Ինձ թվում է բոլորին է հայտնի, թե ով եմ ես ազգությամբ։ Այո, ես հայ եմ ու դա չեմ պատրաստվում թաքցնել։ Իմ արմատներն իմ սրտում են, իմ հոգու մեջ։ Ինձ համար հայ լինել նշանակում է վարել համեստ կյանք։
Իր կարիերան սկսեց 1978 թվականին, երբ երկար փնտրելուց հետո իր դեմքին հարմար ակնոց չգտավ և որոշեց իր երևակայաց մոդելն ինքն է ստեղծելու, որը հարմար կնստի իր մեծ հայկական քթին։ Հենց նույն թվականին էլ ստեղծեց իր առաջին բրենդը և Փարիզում բացեց օպտիկայի իր մինի բուտիկը։ Շատ շուտով նա դարձավ ոչ միայն հայտնի, այլ այդ ոլորտում նորարար ու ստեղծարար անսպար երևակայություն ակնոցներում, նույնիսկ ակնոց տեսախցիկ։ Շուտով նրա փոքրիկ բուտիկը դարձավ մեծ խանութ և աշխարհում ծնվեց նոր մասնագիտություն՝ արևապաշտպան ակնոցների ու շրջանակների դիզայներ։ Իսկ ֆրանսիական նորաձևությունը ակնոցների պատմությունն այսօր բաժանում է երկու փուլի՝ մինչ Ալանը և Ալանից հետո։ Իդեպ, Ալան Միկլին միակ դիզայներն է աշխարհում, որ հատուկ ցուցադրություն է կազմակերպում նաև քույրերի համար։ Այսօր Ալանի ակնոցները գրում են Էլթոն Ջոնը, Շերոն Սթոունը, Ժան Ռենոն, Բրյուս Ուիլիսը, Լենի Կրավիցը և էլի շատ ու շատ հայտնի դեմքեր։ Հայկական քթով դիզայները հաճախ է կատակում, որ եթե չլիներ իր հայկական մեծ քիթը, գուցե ակնոց գտնելու դժվարություն չունենար ու չդառնար այն, ինչ այսօր կա։ Հայաստան գալն էլ նրա մանկության երազանքներից էր, քանի որ Հայաստանի մասին իրենց տանը շատ էին խոսում։ Ես սիրում եմ բարձրանալ լեռներն ի վեր, իսկ լեռները Հայաստանում յուրահատուկ են։ Արարատի նման լեռ ես դեռ ոչ մի տեղ չեմ տեսել։ Այն ունի ինչ-որ կախարդական բան, մի բան, որ ձգում է քեզ։ Եվ այն միակն է աշխարհում, որ այդպիսին է, ու դրա համար էլ իմ Հայաստանում է։ Ֆրանսիս Քյուրքչյան, հայկական ընտանիքում ծնված հայկական քթով ֆրանսիացի հայտնի պարֆյումեր, ով իր հաջողությունների համար նույնպես շնորհակալ է իր հայկական քթին։ Ծնվել է 1969 թվականին Արևմտյան Հայաստանից գաղթած հայ ընտանիքում։ Ընտանիքում չեն եղել պարֆյումերներ, բայց Ֆրանսիս այսօր կարողանում է տարբերել հարյուրավոր բույրեր ու բույրերի երանգներ։ 16 տարեկանում արդեն որոշել էր դառնալու է պարֆյումեր, ու նա դարձավ Օծանելիքի միջազգային դպրոցի շրջանավարտ։ Իր առաջին Օծանելիքը ստեղծեց 1995 թվականին, երբ ընդամենը 25 տարեկան էր։ 2006 թվականից նրա կողմից իրականացվող խոտառական փորձերը գրավել են հազարավոր այցելուների Փարիզում, Վերսալում և Շանհայում։ Ես հպարտանում եմ իմ հայ լինելով, քանի որ ես հիմա իմ մեջ գրում եմ երկու մշակույթ. հայկականը, որ նայում է դեպի արևելքը, և ֆրանսիականը, որն ավելի քաղաքակիրթ է։ Ես հաճախ եմ շփվում հայկական ընտանիքների հետ, հատկապես մեծ տոներն անցկացնում եմ նրանց հետ։ Դա ինձ օգնում է վերաբացի հայտելից։ Իմ ծնողները գնում են հայկական եկեղեցի, ու եթե ես չլինեի քրիստոնյա, գուցե չլինեի այն, ինչ հիմա կա։ Իրինամ Գրչյան, Արավոտը Շանթուն։ Աշխարհի հայտի հայերի մասին խոսեցինք, իդեպ մի քանի հայտի հայ Սերժ Թանգյանը, Արսինե Խանջյանը եւ Ատոմ Մեգոյանը խոսք եմ տվել, որ 2017 թվականի ընտրություններին ներկա կլինեն, իրենք կեղծարարն են, այս անգամ դուք կարող եք ընդլայնվել եւ խայտառակ լինել ամբողջ աշխարհով արդեն, ոչ միայն Հայաստանի տարածքում։ Լավատես լինենք, գովազդ մեր եթերում։ Այժմ առաջարկում ենք երկնքին նայել հայ աստղագետ և աստղաֆիզիկոս տեսական աստղաֆիզիկայի հիմնադիրներից մեկի Վիկտոր Համբարձումյանի աչքերով։ Իդեպ, այս տարի սեպտեմբերին լրացավ Հայաստանի ազգային հերոսի ծննդյան 108-րդ տարեդարձը։ Նրան է նվիրված մեր այսօրվա ֆենոմեն էջը։ Ծնվում են մարդիկ, որ դեմք ու դիմագից են տալիս իրենց սնուցող մայր ժողովրդին։ Այսպիսին էին Մեսրոպ Մաշտոցն ու Խորենացին, Թորոս Ռոսլինն ու Նարեկացին։ Այդպիսին էր Վիկտոր Համբարձումյանը։ Սոցիալիստական աշխատանքի կրկնակի հերոս, Խորհրդային Միության և Ռուսաստանի Դաշնության պետական մրցանակների դափնեկիր, Հայաստանի ազգային հերոս, ով հիմնադրեց աստղաֆիզիկայի խորհրդային դպրոցը, ով միաժամանակ Հայաստանի, Ռուսաստանի և Վրաստանի գիտության վաստակավոր գործիչ էր, ով կարող էր կարդալ երկինքը, խոսել աստղերի հետ, հասնել մինչև աստղեր, բայց մնալ երկրի վրա, որպես հասարակ քաղաքացի, ընկեր ու մարդ։ Վիկտոր Համբարձումյան։ ՀԱԶԱՐԻՆԱՅՐՈՒՐ 8 թվական, սեպտեմբերի 18, 5 տոմարով սեպտեմբերի 5, Թբիլիսի,
Հայկական տիպիկ ընտանիք, հայկական մշակույթով ու նիստուկացով։ Այդպիսի ընտանիքում ծնվեց նա, ում համար հասանելի են լինելու անգամ երկնային գաղտնիքները։ Մայրս Ռիպսիմեն Ցխինվալի քահանայի Տերսահակ Խախանյանցի դուստրն էր։ Նա ծնվել էր 1885 թվականին։ Ինչպես բոլոր կարգին հայ կանայք, մայրս հիմնականում զբաղվում էր տանգործերով։ Մայրս առանձնապես շատ էր հետևում տան և երեխաների մաքրությանը։ Հիշում եմ, որ իմ լվացվելու պահերին միշտ կանգնում էր կողքիս, ուզում էր, որ լավ, մաքուր լվացվեմ։ Մանկության տարիները հետագայում շատ ջերմությամբ է հիշելու մեծ աստղագետը, հատկապես իր մոր ու հոր հարաբերությունները և այն ժամերը, որոնք անցկացրել էր ընտանիքի հետ։ Մեր ընտանիքը, հայրս, մայրս և մենք, երեք երեխաներս, ձգտում էինք ամառները Թիֆլիսից գնալ Բասարգեչար, Պապիստուն, հարազատ գյուղը սքանչելի ամառանոց էր, դա մեզ հաջողվել է մի քանի անգամ։ Մեր ընտանիքում հայոց լեզուն սրբություն էր։ Երբեք չեմ մոռանա մեր պարոնին, հայոց լեզվի և պատմության ուսուցչին, որը հայոց լեզվի լավագույն ուսուցիչներից էր Թիֆլիսում։ Անունը Հայկ էր, ազգանունը Հովակիմյան։ Հիշում եմ նրան այնպես, ինչպես պետք է հիշել սրբերին։ Ու թեպետ հայոց լեզուն իմանալը պարտադիր էր, բայց տղայի հակվածություններն այլ կողմ էին տանում։ Առաջինը հայրը նկատեց որդու թվերի նկատմամբ ունեցած մեծ հետաքրքրությունը, սկսեց լրջորեն զբաղվել զավակով, զարգացնելով նրա բնագիտական ձիրքը։ Ի դեպ, այդ ժամանակ Վիկտորն ընդամենը 4 տարեկան էր։ Հետո, ինչքան մեծանար, տաղան ավելի էր մեծանալու։ Պատմում են, որ ինձ համար դժվար չէր մտքում բազմապատկել նույնիսկ երկնիշ թվերը։ Հարիս ամենքերբ խրախուսում էր իմ հետաքրքրությունն այդպիսի վարժությունների նկատմամբ։ Նա շատ էր ոգևորվում և փորձում էր ինձ նաև հանրաաշվի խնդիրներին ծանոթացնել դեռ 5-6 տարեկան հասակում, և բոլոր ծանոթների առաջ ինձ շատ էր գովում։ Փոքրիկի արտասովոր ունակությունները դպրոցական տարիներին առավել ցայտուն դրսևորվեցին։ Մաթեմատիկան և աստղագիտությունը նրա համար պարզապես դպրոցական առարկաներ չէին։ Նա ամբողջ օրը կարդում ու գրում էր, ուսումնասիրում ու նոր բացահայտումներ անում դասերի ժամանակ և դասերից հետո։ Դեռ ավելին, դպրոցական տարիներին նա հրապարակային դասախոսություններ էր կարդում ֆիզիկայի և աստղագիտության վերաբերյալ։ 1924 թվականի մարտին 15-ամյա Համբարձումյանը Երևանի պետական համալսարանում անվանի պրոֆեսորների, դասախոսների և ուսանողների համար դասախոսություններ կարդում Ալբերտ Էնշտեյնի հարաբերականության տեսության վերաբերյալ։ Հետաքրքրությունն այնքան մեծ էր, որ մի քանի ամիս անց նույն դասախոսությունը նա կրկնեց Թիֆլիսում։ Ընդամենը 16 տարեկան։ Վիկտորն արդեն ուսանող էր։ Վիկտորի նման ուսանող ունենալու պատիվ ուներ Լենինգրադի մանկավարժական ինստիտուտը, սովորում էր ֆիզիկա-մաթեմատիկական բաժնում։ Երբ 1924 թվականին ավարտեցի միջնակարգը, ինձ և Գոհարին քրոջս հայրս նստեցրեց գնացք և ուղարկեց Լենինգրադ, ներկայիս Սանկտ Պետերբուրգ։ Լենինգրադի համալսարանի ընտրությունը պատահական չէր։ Բանն այն է, որ հայրս ավարտել էր Պետերբուրգի համալսարանը 1907 թվականին, բայց 1924 թվականին համալսարանը ընդունվել է դժվար էր։ Կարող էր օգնել կամ բանվորական ստաժը, կամ բանվորական ծակումը։ Իմ և Գոհարի դեպքում այդ պայմանն առկա չէր, բացի դրանից պարզվեց նաև, որ մենք ուշացել ենք և Լենինգրադի համալսարանում բոլոր քննություններն արդեն ավարտված էին։ Ինձ խորհուրդ տվեցին դիմել Գերցենի անվան մանկավարժական ինստիտուտ, որտեղ ընդունելությունը դեռ շարունակվում էր։ Այդպես էլ արեցի։ Սակայն մեկ տարի անց նա տեղափոխվեց Լենինգրադի պետական համալսարան։ Չուշացավ նաև առաջին գիտական հոդվածը։ Վիկտորն ընդամենը 18 տարեկան էր։ Հոդվածը արեգակնային ջահերի մասին։ Ուսանողական 5 տարիների ընթացքում նա հասցրեց տպագրել ավելի քան 15 հոդված, ավելին, քան նույնիսկ իր որոշ դասախոսները։ Առհասարակ կյանքումս անուշադիր եմ եղել կարևոր փաստաթղթերը պահպանելու հարցում։ Ինքս օրինակ, երբ 1928 թվականին ավարտեցի նույն Լենինգրադի համալսարանը և պաշտպանեցի դիպլոմային աշխատությունս, դիպլոմը համալսարանից չվերցրեցի, և միայն 1978 թվականին, երբ լրացավ իմ համալսարանն ավարտելու 50 տարին, այցելելով Լենինգրադ, համալսարանից ստացա այն։ Այնպես որ դիպլոմիս մեջ հիմա նշված է, որ այն դուրս է գրված 1928 թվականի հունիսին, բայց հանձնված է միայն 1978 թվականի հունիսին։
1934 թվականին Լենինգրադի համալսարանում 4 տարի աշխատելուց հետո Համբարձումյանը հիմնադրում ու ղեկավարում է Խորհրդային Միության առաջին աստղաֆիզիկայի ամբիոնը։ Եվ նա առաջինն էր, որ 1935 թվականին ստացավ ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների դոկտորի աստիճան, առանց ատենախոսություն պաշտպանելու։ 1935-ից 1952 թվականները իմ գիտական կյանքի ամենապտղաբեր շրջանն էր։ Կարելի է ասել, որ իմ գիտական կյանքի գագաթնակետը համընկավ երկրորդ համաշխարհային պատերազմի հետ, իսկ կյանքիս ամենադժվար տարին 1937 թվականի երկրորդ և 1938 թվականի առաջին կեսերն էին։ Բանն այն է, որ շատ աստղագետներ նախանձում էին Համբարձումյանին և ցանկանում էին ամեն կերպ վարկաբեկել նրան։ Լենինգրադի համալսարանի տպագիր լրագիրը նույնիսկ մի ամբողջ համար նվիրեց Համբարձումյանի վնասարարությունը մերկացնելու գործին։ Սակայն, ապարդյուն, ուսանողները սիրում էին Համբարձումյանին և շատ չանցած Համբարձումյանին, որպես առաջադեմ գիտնականի, նշանհակեցին գիտական գծով պրոռեկտոր, ու սկսվեց նրա բուրըն գիտական կյանքը։ (1943) թվականին, երբ հիմնադրվեց Հայկական ԽՍՀՀ Գիտությունների Ակադեմիան, Վիկտոր Համբարձումյանն ընտրվեց փոխնախագահ։ Իմ Երևան տեղափոխվելուց հետո համարվում էր, որ ես եմ պատասխանատու աստղագիտության համար։ Պարզ էր, որ քաղաքի կենտրոնում գտնվող աստղադիտարանը ոչ մի հեռանկար չէր կարող ունենալ, այդ իսկ պատճառով մենք հարց դրեցինք աստղադիտարանի համար նոր վայր գտնելու մասին, ընտրեցինք Բյուրական գյուղի շրջակայքը, այնտեղ պարզ գիշերների քանակը պետք է մոտավորապես նույն կարգի լիներ, ինչ Արարատյան դաշտավայրում, բայց միևնույն ժամանակ Բյուրականն ավելի բարձր է, քան Փոշուշերտը, որը շատ է խանգարում Արարատյան դաշտավայրում։ Տարածքի 2 տարի տևող ուսումնասիրությունից հետո Բյուրականում սկսեցին կառուցել նախ 6 սենյական ոստուն, որը հետագայում որպես աշխատավայր էր ծառայելու։ Պատերազմի ընթացքում Քարուքանդ էին արվել խորհրդային ամենախոշոր աստղադիտարանները։ Պուլկովան, Սիմիեզը, Կևի դիտարանը որոշվեց Գերմանիայից բերել և Խորհրդային Միությունում տեղադրել մի շարք խոշոր աստղադիտակներ։ Վիկտոր Համբարձումյանի համար ստացված 3 գործիքները ամենամեծ նվերներն էին։ Իդեպ դիտակներից մեկը 1965 թվականից մինչև 1980 թվականը աշխարում ամենաարդյունավետ աշխատած աստղադիտակներից մեկն էր։ 1947 թվականից արդեն նա Երևանի համալսարանի պրոֆեսոր էր, 1947 թվականի սկզբին նաև Գիտությունների Ակադեմիայի նախագահության երկրորդ ընտրություններն էին, և Իսահակյանն առաջարկեց Համբարձումյանի թեկնածությունը, նա փոխարինելու էր Հովսեփ Օրբելուն, և այդուհետ այդ պաշտոնում վերընտրվեց մինչև 1993 թվականը։ Չնայած Համբարձումյանը ձգտում էր հեռու մնալ աղմկոտ միջավայրերից, սակայն դա նրան այնքան էլ չէր հաջողվում։ 1948-55 թվականներին Համբարձումյանն ընտրվեց միջազգային աստղադիտական միության փոխնախագահ։ 1961-64 թվականներին դարձավ նախագահ։ 1968-72 թվականներին արդեն գիտական ընկերությունների միջազգային խորհրդի նախագահ։ Ու թեպետ իրեն վստահված աշխատանքը մեծ ածավալ էր, զբաղվածության կենտրոնում շարունակում էր մնալ Բյուրականը։ 1950 թվականի օգոստոսին Բյուրականում ավարտվեց տնօրենի առանձնատան շինարարությունը, որ տեղափոխվեցի Բյուրականի ժամանակավոր տնակներից մեկից։ Արդեն 41 տարի է, որ ես ապրում եմ այդ առանձնատանը։ 1988 թվականին ազատվելով տնօրենի պաշտականություններից, պարտավոր էի ազատել այս առանձնատունը, բայց նոր տնօրենը, Խաչիկյանը, չհամաձայնեց։ Այն հանգամանքը, որ ժամանակի մեծ մասը լինում եմ այստեղ Բյուրականում, որտեղ եւ գրում եմ ներկայացուցիչներս, շատ նպաստավոր եմ դրամադրել ության համար, օդ մաքուր եվ մարդ կարող ամբողջ ազատ ժամանակը հանձնվել մտքերին և գործին։ Իր հարազատների պատմածով նա սիրել օրվա հիմնական մասը այստեղ անցկացնել։ Այստեղ ճիշտ է, անունը հանգստի սենյակ է, բայց այստեղ ինքը նաև աշխատել է, տեսեք իր գրասեղանը, իր աթոռը կա, արձերն մի փոքրիկ գրադարան, համարյա ամեն ինչի մասին գրականությամբ։ Ու այս սենյակը ուներ նաև մի 2 առավելություն, նախ այստեղ կար բազմոց, պատուհանը բացվում էր, վարագույրը քաշվում էր, լուսամուտից երևում էր աշխատանի տարածքը։ Ինքը կարող էր այնտեղից նայել, տեսնել, թե աշխատանի տարածքում ինչ է կատարվում, իր աշխատակիցներն իրենց ինչպես են պահում։ Կյանքի վերջին օրերին անկողնային հիվանդ էր, և վերևից ննջարանից իր մահճակալը իջեցված դրված էր այստեղ, որտեղ հիմա աթոռներն են։
իր թախտը իր քնելու տեղը եղել է այս թախտը։ Միշտ իր բյուրականյան իր օրերին քնել է այս թախտի վրա։ Չոր փաթյա թախտը։ Սակայն հետագայում բյուրականը պիտի դառնար նրա համար ավելին, քան իր աշխատանքի ու մտքի ծնունդը։ Հայրս մահացավ 1965 թվականին բյուրականում։ Մայրս նրանից հետո ապրեց 7 տարի։ Երկուսն էլ թաղված են բյուրականի աստղադիտարանի գերեզմանոցում, իրար կողքի։ Այսպային կարճատև դաթար, որից հետո կշարունակենք, այո։ Ինչպես եւ խոստացանք, շարունակվում է ֆենոմեն Edge-ը, հենց այսպային մեր եթերում բացահայտում ենք Վիկտոր Համբարձումյան։ Վիկտոր Համբարձումյան, այնուհետև կվերադառնանք, այո։ Բացարիք համեստ, բացարիք զուսպ, բացարիք համբերատար։ Համբարձումյանի մարդ տեսակ այսպես էին բնորոշում բոլոր նրանք, ովքեր գոնե մեկ անգամ հանդիպել էին նրա հետ։ Սիրում էր շփվել ոչ միայն գիտնականների, այլև հրամիկների հետ, լսել նրանց կարծիքը աստղերի մասին, աստղային իր երազանքներից պատմել նրանց։ Անցյալ տարի Հոլանդիայում, երբ բոլորը անհանգստությամբ հարցնում էին Վիկտոր Համազասպովիչի առողջության մասին, նա այդ ժամանակ հիվանդ էր։ Ես զգացի, որ նա նաև բոլոր ժողովուրդների մեծագույն գիտնականն է։ Հնում մարդիկ սրբավայրեր էին գնում իրենց տոտեմներին ու աստվածներին երկրպագելու։ Այժմ բյուրականը մի յուրատեսակ ուխտատեղի է դարձել, ուր հոբելյարին իրենց հարգանքի տուրքը մատուցելու են գալիս բազմաթիվ գիտնականներ, շատերը սեփական նախաձեռնությամբ։ Համբարձումյանը շատ էր սիրում գրել իր մասին, աշխարհի մասին։ Հատկապես կյանքի վերջին տարիների նորագրի նման շարադրում էր իր անցած կյանքը, վերապրում արդեն ապրածը։ Հաճախ էր գնում եկեղեցի, սիրում էր նաև կարդալ։ Բնական գիտության գիտակ լինելով, նա արվեստը կրում էր իր մեջ։ Մինչև վերջին օրը կարդում էր։ Նա հետևում էր և գիտական մամուլին, և ընդհանրապես մամուլին, անընդհատ կարդում էր։ Եվ պես գիտեք ինչ կա, նա շատ, ասում եմ, եթե մի բան մի ուրիշի համար պետք է մի քանի ժամ որ կարդա, նա շատ ավելի արագ էր այդ ողորմնանում։ Այժմ ես պարծանքով եմ ասում, որ գրողներից տեսել եմ Հովհաննես Թումանյանին, հետագայում հանդիպել եմ Ավետիք Իսահակյանին, լավ ծանոթ էի Դերենիկ Դեմիրճյանի հետ, բայց Վահան Տերյանին տեսել եմ միայն մեջքից, թեև նրա եղբոր ընտանիքի անդամների հետ հանց են կացրել բազմաթիվ ժամեր։ Վիկտոր Համբարձումյանն ամուսնացավ 1931 թվականի վերջին Վերա Ֆյոդորովնայի հետ ու միասին ապրեցին ավելի քան 60 տարի։ Միասին ստեղծեցին իրենց տունը, ունեցան 4 երեխա, շատ թոռներ և ծոռներ։ Մեր ընտանեկան դաշինքը հաստատվեց առանց որևէ փաստաթղթի և պաշտոնական ձևակերպման։ Միայն մի քանի ամիս հետո, մայիսի սկզբին, մենք գնացինք ԶԱԳՍ մեր ամուսնությունը ձևակերպելու։ Մենք այստեղ կատակում էինք, ասում ենք, մեր շեֆը երկու սեր ունի, առաջինը գիտությունն է, երկրորդը Վերա Ֆյոդորովնան, իր կինը, այդ էր, իրոք նա, ունակ որևէ մեկը չի կարող հիշել, որ Համբարձումյան ուներ այսպեսի մի կողմնակի զբաղմունք, կողմնակի հրապուրանք, այսպես ասում են հոբբի, այսպեսի բան որևէ մեկը չի հիշում, նույնիսկ իր զավակները չեն հիշում։ Ի դեպ, նրան 4 զավակներից 2-ը Ռաֆայելը և Ռուբենը, ֆիզիկոսներ են։ Ամուսնանալուց 4 ամիս հետո իմ տիկինը Վերա Ֆյոդորովնան արդեն այնպես էր տիրապետում հայերենին, որ մորս եւ մեզ այցելող հյուրերի հետ խոսում էր հայերեն։ Այժմ 60 տարի անց տիկինս ասում է, որ հայերենին տիրապետեց Հայաստանում, երբ մենք տեղափոխվեցինք այստեղ։ Ի դեպ, Վիկտոր Համբարձումյանի կինը 1944 թվականից աշխատում էր Աբովյանի անվան մանկավարժական ինստիտուտում, դասավանդելով անգլերեն լեզու։ Վիկտոր Համբարձումյանը անմասն չէ նաև Ղարաբաղի հարցից, ու այդ հարցի օդից կախված լինելը նրա ամենամեծ մտահոգությունն էր կյանքի վերջում։ Հարցին Գորբաչովը ընթացք չէր տալիս, իսկ ադրբեջանցիներն իրենց դիրքերն էին ամրացնում։ 1990 թվականի սեպտեմբերի սկզբներին Հայաստանի 5 պատգամավորներ հացադուլ հայտարարեցին։ Ես այցելեցի նրանց Մոսկվա հյուրանոցում և միացա նրանց հացադուլին։ Իմ հացադուլը տևեց 9 օր, այդ ժամանակ լրացավ իմ 82 տարին, ամեն օր գալիս էին հերագրեր Հայաստանից, Միության և արտասահմանի գիտնականներից, որոնք համոզում էին, որ իմ տարիքում ես չպետք է վտանգի ենթարկեմ առողջությունս։ Ինձ մոտ եկան նաև Գերագույն խորհրդի պատգամավորները, բերեցին նամակ Գորբաչովից, որը շնորհավորում էր իմ ծննդյան օրը և խնդրում դադարեցնել հացադուլը։ Հացադուլի վերաբերյալ անհանգստացած էր նաև Համամիութենական ակադեմիան։
Սակայն ես զիջեցի միայն վեհապարի հորդորներին և 9-րդ օրը Մոսկվա հյուրանոցից տեղափոխվեցի Ուսկոյա առողջարան, որտեղ ինձ սպասում էր Վերա Ֆյոդորովնան։ Դա 90-ականների սկզբի տարիներն էր, երբ հովհարային անջատումներ էին լինում Հայաստանով մեկ, ասեմ, բյուրականի պայմաններում այդ հովհարայինը նշանակում էր, որ շաբաթվա մեջ կարող է մի երկու ժամ լույս լինի կամ չլինի։ Համալսմանը ստիպված ձմեռները մեկնում էր իր աղջկա մոտ աշտարակ ու ապրում էր այնտեղ, համարյա տարվա կեսը։ Եվ իր փեսան էր պատմում, որ իր պատիվ այն ժամանակվա իշխանավորների, նրանք երբ որ իմացել են, որ Համալսմանը ապրում է աշտարակում և հոսանք չկա տան, ասել են, որ մենք կարող ենք ձախ լարանցում տալ, այսպես ապօրինի լարանցում անցկացնել, որ նա հոսանք ունենա։ Համարսմենը կտրուկ մերժել էր, ասել էր, ինչպես կարելի, ինչպես բոլորը, այնպես էլ մենք, ինչպես կարելի, այդպես ձախ, ինքը ամբողջ կյանքում եղել է աջ մարդ, այսպես ասենք, նա օրենքի, կարգի, կանոնի մեջ ապրող մարդ, ովև է ապօրինության, ովև է խախտման, միշտ եղել է սկզբունքորեն դեմ։ Առողջարանից հետո նրանք վերադառնում են Երևան, այստեղ անկախության հարցներ նժարին։ Անկախացումից հետո կյանքը դժվարացել էր, բայց Համբարձումյանը, չնայած պատկառելի տարիքին, շարունակում էր պայքարի ու լավատեսության օրինակ լինել՝ մտահոգ երկրի տնտեսական, սոցիալական ու նաև եկեղեցական հարցերով։ Ամեն ինչ փոխվեց, սակայն 1995 թվականի սեպտեմբերի 20-ին, երբ մահացավ սիրելի կինը՝ Վերա Ֆյոդորովնան։ Նրան թաղեցինք բյուրականի աստղադիտարանի գերեզմանոցում։ Այժմ անցել է նրա մահից մոտ 1.5 ամիս, բայց չգիտեմ ինչու, ինձ թվում է, որ դա պատահել է շատ և շատ վաղուց։ Հիմա երբ մտածում եմ Վերա Ֆյոդորովնայի մահվան մասին, կյանքը ինձ ինչ-որ տարօրինակ երևույթ է թվում, կորցրել է զգալի չափով իր նախկին իմաստը։ Միևնույն ժամանակ որդիներս Ռաֆիկը, Կարինեն, Ռուբենը և Հեղուշը ամեն ինչ անում են թեթևացնելու իմ ստացած հարվածը։ Առանց մեծերի դժվարը, առանց հույսի անհնար։ Եվ հուսանք, որ զորելու ենք ուղի անել Վիկտոր Համբարձումյան մեծ աստղի լուսե խոյացման շքեղ ծիրը։ Վիկտոր Համբարձումյանը մահացավ 1996 թվականի օգոստոսի 12-ին Բյուրականում։ Թաղված է Բյուրականի աստղադիտարանի 26 մետրանոց աստղադիտակից ոչ հեռու Համբարձումյանների ընտանեկան գերեզմանատանը։ Նրա առանձնատունն այժմ մեծ գիտնականի տուն-թանգարանն է, իսկ Բյուրականի աստղադիտարանը 1998 թվականից կրում է հիմնադրի անունը։ Այս է մեր գնահատականն է Համբարձումյանը, այդ տեսնում եք այս ժանգը, ես սահատուկ է, որ չեմ մաքրել, այս ստվարաթղթի ետևում պատուհանի գոգի տակ, կա Ջերուսաղեմ Մարկոս, այն նրա նման Թուջե Մարտկոսներին, որոնք առաջ այստեղ կար կենտրոնական Ջերուսաղեմ, հետո 88-ին, որ ես սկսեցի երկիրը քանդել, այդ համակարգը դադարեց աշխատել, Ջերուսաղեմ չկար, եւ ինչ էր, նույնիսկ ջանք չէին թափել, որ համակարգի ցանցի ջուրը դադարեն, ծմերը պայթել էր։ Սա ժանգը, այդ պայթած Մարտկոսից ժանգը հոսել է։ Սա մեր վերաբերմունքն է, մեր հասարակության վերաբերմունքն է, մեր մեծի նկատմամբ։ Այս խնդիրը սրա մասին է։ Արդյոք դուք վստահ եք, եթե այսօր լիներ Համբարձումյան, մենք ճիշտ կվերաբերվենք նրան։ Ես դադարել եմ զարմանալ այն բանից, թե ինչպես մեկը մյուսի հետևից հաստատվում են Համբարձումյանի բոլոր վարկածները, որ նա մարգարեաբար արել է շատ տարիներ առաջ։ Իննա Գրչյան, Սնիժան Աչալյան, Առավոտը Շանթում։ Համբարձումյանի հետ մեկտեղ մենք ունենք նաև ուրիշ շատ լավ գիտնականներ, Մերգելյան, Հերունի, իսկ 25 տարվա ընթացքում մենք ավիրեցինք մեր ազգային ակադեմիան և մեր գիտնականները շատ անմխիթար վիճակում են այսօր, նաև ինչպես և գիտությունը։ Հույս ունենանք ձայնը կհասնի եւ մի բան կփոխվի։ Հասավ, արդեն հասավ, ո՞նց։ Իսկ այս պայն հիշեցնենք մեր հաղորդման հովանավորին, մեր հաղորդման հովանավորն է իմ անտանեկան բժշկական կենտրոնը, որտեղ հաշված րոպեների ընթացքում իրականացվում է բոլոր օրգանների համակարգչային ախտորոշում, որով այնի 4 դեսոնոգրաֆիա։ Կատարվում է կրծքագեղձի ստուգում, գործում է էքսպրես լաբորատորիա։ Իսկ վանաձև գեղձի ստուգումը, ողնաշարի զննումը եւ 4-ից 14 տարեկան երեխաների ճիճվակրության ստուգումը անվճար է։ Իմ բժշկական կենտրոն Մաշտոցի 33 կոտորակ 1 հեռախոսահամարն է 50 80 50, զանգահարեք անպայման, հերթագրվեք եւ առողջ եղեք սիրելի հեռուստադիտող։ Եթե շնորհակում է օրվա դեղատոմս իր ժողովրդական խորհուրդները։ Գնացինք։
Մենք շարունակում ենք մեր աչքի տակ պահել ձեր առողջությունը եւ այս անգամ մեր սեղանին դրված է բավական սննդարար ու դյուրամարս մի բանջարեղեն, այն է դդմիկը։ Ինչու է այն անհրաժեշտ եւ ինչու է պետք, որպեսզի երեխաների սնունդը սկսեն հենց դդմիկով, պարզենք Մարիամ Վահանյանի հետ։ Բարեձեստիկին Վահանյան, երբ երեխան կրծքի կաթից հետո անցում է կատարում արդեն ճաշիկների, որպես կանոն առաջինը խորհուրդ են տալիս դդմիկ մանկաբույժները։ Այո։ Ինչու այն համարվում է ճիշտ սնունդ, առողջ սնունդ, օգտակար սնունդ, ինչու, որովհետև նրա մեջ վիտամինների քանակությունը շատ է, կալորիականությունը քիչ է, դյուրամարս է, օրգանիզմի կողմից հեշտ է մարսվում, առանց ծանրաբեռնվածության և էներգիայի ծախսման, և բացի այդ կա վիտամինների հզոր քանակություն, վիտամին C-ն մանավանդ, որը անհրաժեշտ է գրեթե բոլորիս, իհարկե 6 ամսեկանից հետո արդեն թույլատրվում է երեխաներին, փոքրիկներին, մանուկներին տալ, որովհետև այն չափից ավելի վիտամինների հզոր քանակություն ունի, և իհարկե, եթե 100 գրամի մեջ 16 կալորիա է, պատկերացրեք, եթե վերցնում ենք կես կիլոգրամի մեջ մոտավորապես 80 կալորիա, իսկ արագ սնունդը կես կիլոգրամը ինչ սարսափելի կալորիա է, համարյա 1200-1500 հասնող։ Դրա համար, եթե յուրաքանչյուր մարդ ուզում է նիհարել, եթե ուզում է դիետա պահել, ապա պետք է սկսի դդմիկից, որովհետև այն արագ և հագեցնում է քաղցը, և իհարկե կարելի է հենց այսպես ուղղակի մաքրել կեղևից կամ առանց մաքրելու, եթե այն շատ կոշտացած չի լինում, այո, թարմ է լինում, և օգտագործել։ Իհարկե հում վիճակով, իհարկե, և ընդհանրապես վիտամին C-ի հզոր քանակությունը, ինչ է անում, վիտամին C-ն ինքը, եթե մենք տապակում ենք, ասեմ, որ 60 աստիճանից հետո վիտամին C-ն ոչնչանում է, այնտեղ էլ չի մտնում գրեթե վիտամիններ, կես քանակությամբ քիչ, իսկ եթե թարմ վիճակով, ապա վիտամին C-ի հզոր քանակություն։ Վիտամին C-ն նպաստում է, որ մեր մաշկը լինի առանձգական, էլաստիկ, երիտասարդ, վիտամին C-ով է պայմանավորված սրտի աշխատանքը։ Վիտամին C-ն նաև նպաստում է, որ ընդհանրապես գիտնականները նաև գտել են, ով վիտամին C շատ է օգտագործում, նրանք հազվադեպ են հիվանդանում ուռուցքային հիվանդություններով։ Այսինքն նույնիսկ կակաօքսիդանտ է։ Այսինքն այն ոչնչացնում է ուռուցքային բջիջները օրգանիզմում։ Դրա համար մենք օգտագործում ենք վիտամին C, այն ամբարձր ճնշում է, իջնում է, սրտի աշխատանքը նորմալանում է, և իհարկե մեր առանձգականությունը մաշկի լավանում է, երիտասարդանում ենք, և բացի այդ, վիտամին C-ն նպաստում է, որ նաև սինթեզվի մկաններ, մեր մկանները առանձգական լինեն, մեր մկանները ամուր լինեն, դրա համար անպայման, եթե վիտամին C, ապա իհարկե միանշանակ դդմիկ, բայց հաճախ նաև դդմիկները օգտագործում են մենք խավիարների տեսքով, չէ՞, շատ բոլորը սիրում են, կարելի ասել, բայց պետք է խավիարները շատ զգուշ լինել, որովհետև ինչու, այն համարվում է խավիարը պատրաստելուց մենք օգտագործում ենք որևէ յուղ, արևածաղկի կամ ձիթապտղի, իսկ դա արդեն կալորիականության բարձրացում է, որը բերում է արդեն նույնպես ճարպակալման, դրա համար պետք է աշխատել, օգտագործել այնպիսի սնունդ, մենք եթե մեր մոտ ճարպակալման հակում կա, ապա պետք է արդեն կողմնորոշվենք, որ դդմիկը օգտագործենք թարմ վիճակով, տապակած վիճակով, թե ուղղակի խավիարի տեսքով։ Դրա համար պետք է զգուշ լինել, դրա համար որոշել, նախապես, իհարկե չի կարելի հրաժարվել, դա այն սնունդն է, որ բոլորից հաճելի է, և իվերջո թեկուս խաշած վիճակով այն Այո, իհարկե պուրեի տեսքով, եթե իհարկե խաշած, ինչպես փոքրիկներին ենք տալիս, իհարկե դա նույնպես լավ է, բայց այդտեղ պետք է մենք հասկանանք, որ վիտամինների քանակությունը փչացել է։ Իհարկե բոլոր տեսակներ շատ համեղ է, ընդ որում մեր հայկականը, դրա համար մենք պետք է որոշենք, թե երբ ենք օգտագործում և որ ժամին, որովհետև օրվա երկրորդ կեսին օգտագործելուց հետո կարող է արդեն ճարպակալման խնդիր առաջանալ։ Շնորհակալություն, այսպիսով ձեր կերակրացանկում ավելացրեք դդմիկ առավել, եւս քանի դեռ շուկայում այն կա, բավական մաճելի է ու կա դեռ տեղականը։ Այս պահին մեր եթերում գովազդ, որից հետո կունենանք հետաքրքիր հյուր, մնացեք մեզ հետ։ Կվերադառնանք։
Սեպտեմբերի 26-ին լրացավ հայ երգահան, երգիչ, երաժշտական էթնոլոգ, երաժշտագետ, վարդապետ եւ ուսուցիչ Կոմիտասի ծննդյան 147-ամյակը։ Արդեն մի քանի տարի է, ինչ այդ իրադարձությունը Հայաստանում նշվում է որպես հայ երգի տոն։ Որքանով է այսօր հայ երգի մեծագույն վարպետը ճանաչված եւ ինչպես ենք տնօրինում նրա թողաճարանգությունը, կպարզենք մեր այսօրվա հյուրի հետ՝ կոմպոզիտոր, կոմիտասագետ Արտուր Շահնազարյանն է մեր հյուրը։ Բարև ձեզ, պարոն Շահնազարյան։ Բարև ձեզ։ Յուրաքանչյուր անց, ասենք, պատմության ժամանակ ինչ-որ մի հետք է թողնում, ու ասենք, մեզրով Բաշոցը հետ թողեց, որ մեզ նվիրեց, այսպես ասած, այբենար բանը, հայոց գրերը, մենք հիմա գրում ենք այդ գրերով, ինչ հետ թողեց Կոմիտասը, նա ամբողջ կյանքը պայքարեց երաժշտությունը մաքրելու, այսպես ասած, հայ երաժշտությունը մաքրելու գործին, բայց մենք ունենք այսօր, ասենք, նրա այդ արդյունքը, թե այսպես ասած կյանքը անցավ ապարդյուն։ Դե Մաշտոցը ասպես ստեղծեց գրերը, չէ՞, կամ աշ ձեռքը տեսիլքով տեսավ, գրեց, բերեց, տվեց մեզ, ժողովրդը գրեց։ Նոր Վիկտոր Ամբարսումյանի մասն ենք ուզում, նա, ասենք, իսկ Կոմիտասի արածը, այդ կոմող արածը, այդ ուղությամբ, որ այդ երկերը, որ ամբողջ փրկեց հայ հազարամյա մշակույթը, դա պահպանել է ժողովուրդը, դա կար։ Չկար մեկը, որ այդ ամբողջը փրկի այդ կորստից, որովհետև կորստյան կմատնվեր։ Եվ Կոմիտասը հենց իր խոսքով ասաց, ինքը փրկել է հազարամյակների մշակույթը ամբողջ Հայաստանի, Հայաստան եւ Արևելյան Հայաստանի, ես մշակույթ եմ ասում, երաժշտություն չեմ ասում, որովհետև դա մշակույթն է մեր։ Բայց օգտվում ենք այդ մշակույթից, թե դա թանգարանային մշակույթ է։ Մի հատ լավ առած կա, ասում էր Խոզին տարան պալատ, գլորվեց ընկավ նորից ցեխի մեջ։ Ցեխի մեջ։ Մի քիչ երբեմն նվավում է այդ բանին, այսօր ինչ-որ կատարվում է և վաղուց ինչ-որ կատարվում է, կարծես Կոմիտասի ժամանակից ոչ բան չի փոխվում։ Գիտեք, որ ասպեք այսօր ես համաձայն չեմ, մենք շատ մեծ հաճույքով Բաքվի ռադիո ենք լսում ընդհանրապես 20 տարի առաջ, Զեյնապ Խալնարովան մեր այսպես ասած կուրքներ եւ Հայաստանի հայրենի եղանակները լսում են հայերեն բառերով։ Այո, այո, ասինքն ինչը փրկեց այդ մարդը, ինչ հասկացա, ասենք, հա, թանգարանային նմուշներ, ինքը տվեց մեր տեսակը, մենք ինչպեսին պիտի լինենք, բայց կլինենք, որնա մեր դիմագիցը, բայց թե կլինենք, թե չենք լինի, մենանից է կապված։ Պարոն Շահնազարյան, վերջերս Տիգրան Մասուրյանը իր դասախոսությունների ժամանակ նշել էր, որ մենք այդպես էլ կոմպոզիտորները չկարողացանք բարձրացնել այն ձեռնոցը, որը նետել էր Կոմիտասը։ Ինչու մենք այսօր չունենք Կոմիտասներ կամ Կոմիտաս, ով կփոխի, նորից կմաքրի կամ Կոմիտասյան հետևորդներ։ Այդպես չի ասել, որ չունենք, որովհետև ինչպես Կոմիտասն ինքն ասում էր, անպայման միշտ կլինի ազգգծնի այդ մարտիկ, եւ այսօր կան շատ եւ արվում է շատ բաներ։ Գիտեք, եվրոպական երաժշտությունը ինչին հասել է, ինքը հասել է 100-ամյակների շնորհիվ հազարավոր մարդկանց ջանքերով։ Եթե դուք եվրոպական երաժշտության անուններից անեք Բախին, Մոցարտին, Բեթովենին, Շուբերտին, այդ հսկաներին, իրանք էլի Գերմանիան կլինի առաջի տեղում։ Նրանք հարյուրավոր կոմպոզիտորներ ունեն, որոնցից ամեն մեկը 40-ատ օպերա ունի գրած, ես իմ 30-ատ սիմֆոնիա, որոնց անունները ոչ հարյուրավոր, հարյուրավոր, այդպես չի, որ գիտեն։ Եվ դրանք հասել են, դա իրաց արդ, մենք նոր Կոմիտասով սկսվեց մեր կոմպոզիտորական դպրոցը, սկզբից հայերը փորձեցին եվրոպական երաժշտություն գրել միանգամից այդ սիմֆոնիաներով, օպերաներով, բանով, ուրիշ բան, այսինքն հետո հասկացան աշճանաբար, որ սա մեր ճանապարհը պետք է ուրիշ լինի, հարցը այդ մասշտաբների մեջ չի, ոչի մեջ է։ Նորից վերադարձան Կոմիտասին, որը ստեղծել էր նոր հարմոնիա, նոր ոչ, եւ այսօր կան Տիգրան Մասուրյանը իր բանավատես վերջի գործերով, որ վերջերս երկու օր առաջ միասին նայեցինք, հենց իր մի հետարքիր երկու գործ, Մարտունե Իսրայելյան, կոմպոզիտոր, Արամ Խաչատրյան իվերջ։ Ների տասարդներից Արամ Խաչատրյան, դե ասեցի, պարզ է, Արշակ Զաքարյան, եւ էլի անուններ չտամ, չնեղանանում անուններ, որովհետեւ կարող եմ այդպես շարել։ Մենք Գերմանիան, որ Բախ ունեցավ Մոցարտ, այդպես չէր, որ բոլորը հանճարները լցված էին, այդ որ ասում են թույլ կոմպոզիտոր, միջակ եւ այլն, նրանք հսկայական գործ են կատարել, այնպես որ ամեն կոմպոզիտոր իր ներդնումը ունի եւ պետք է հարգել այդ պրոֆեսիոնալին, եթե նա կոմպոզիտոր է, կա թույլ կոմպոզիտոր, բայց կոմպոզիտոր է, բայց այսօր ցավոք սրտի լսում ենք բաներ, որ մարդը ոչ թե թույլ է կամ անտաղանդ, ինքը կոմպոզիտոր չի ուղղակի,
Բայց ասում են կոմպոզիտոր։ Հա, այս բաները ասում, արտադրության մեքենայում է։ Ահա Բախի ժամանակ եւ Մոցարտի ժամանակ կային հսկայական քանակությամբ այդ ձեր որ ասում եք միջակայք։ Նրանց ուսերին են բարձացել այդ հսկաները։ Աստիճանաբար մի բան ավելացնելով եւ այսօր այդ շարժումը մեր կոմպոզիտորական դպրոցում կա եւ Norici, et nael, voște, harce comitasnet, așhar haiatske, vorovete, viete, meng, mahrčveng, Europa, canjera, sam meci compostura, can, uciam, bievasen, partuciune, enteh. Sankacat smart, ca part vida, irac, compozitorul, ciune, tarapez, Europa, canjera, uite, irac, panna. Petka mi-a uriș, dașat, bartbana, petka rivmea, uriș, pankatnel, mi uriș, bank, comitase, iraj, amana, ktaf, e nici ori incareț. Բայց այսօր չի կարելի կրկնել հենց կոմիտասին։ Դե պարզ է։ Դե օրինակ եթե վերցնենք Արամ Խաչատրյանին, նա գնաց դեպի ավելի ռուսական, այսպես, հա, ասենք։ Ոչ թե ռուսական, մեր այդ աշուղական ավելի այդ մշակույթի հիմքերն էր այնտեղ։ Եվ այո, ինչ որտեղ նաև ռուսականն էլ կա, եվրոպականն էլ կա։ Իմ կարծիքն եմ ասում հողներենից, այնտեղից չես սովորի։ Հանճարեղ երաշցունա, բայց ճանապարհը նա էր, նա կոմիտասի ճանապարհն էր մտածողության։ Որն է այդ մտածողությունը, ինչով է տարբերվում։ Ինչեւ հիմա ուզում են հասկանալ։ Այո, երաժիշտ չեմ, ուղղակի հետարքի։ Դա մոնոդիկ երաժշտության, ընդհանրապես մոնոդիկ փիլիսոփայության, ընդհանրապես այդ ժողովրդի աշխարհայացքի տեսակը, որ ոչ արևելքա, ոչ արևմուտք մեր տեսակը, մեր մշակույթը եւ պետք է դա լինի նման քո ճարտարապետության, քո լեզվի կառույցին։ Դա ինչ ասեմ, դա կախված է ոնց ասեմ, չափից։ Գիտեք ազգային երաժշտությունը ինչ ձև է, ինչ ձև բանը։ Ուրեմն մի քիչ էս կոմենկոմ կարող է արդեն դառնա ուրիշ ազգային երաժշտություն։ Բոլոր ազգերի երաժշտությունները մեծ մասամբ իրաց հիմքերը են սյուները, որ տակը նայում եք։ Նման են իրար։ Նման են, ինչպես լեզուները երևի, հա։ Հա, այնտեղ կան սյուներ, ասենք կվարտա, կվինտային, այնտես լարվածքի երևի երաժշտներից կասկան, որ բոլորի դեկլամացիայում եւ այդ հիմքում այդ բանը անկած է, այդ հիմքը։ Մի քիչ էսկոմենկոմ դառնում է չինական, մի քիչ էսկոմենկոմ ռուսական է, Ռուբիկ կուբիկի պես, բայց իրանք մի ընդհանուր ընտանիքի մեջ են։ Օրինակ հայ երաժշտությունը ունի եւ պենտատոնիկան, չինական։ Օրինակ էպոսի երգերից։ Տարնանայամ զողոր մին տայը տամ տամսանասարին եւ ունի արևելքի այդ մեծացված սեկունդայով բանը օ եւ դա ունի եւ ունի եվրոպական լադի աշխարհի 4 կողմերի ձայնաշարերը մեջ կան բայց նրանք ոչ թե ազդեցություն են նրանցից վերցված այլ մայր երկրի, ինչպես հնդեվրոպական լեզուն, հենց այդ տեսակն են, այդ բաներն էր ուսումնասիրում կոմիտասը։ Եվ կոմիտասը փնտրում էր բնության մի օրենք, որ նոր երաժշտության հարմոնիա ստեղծի ընդհանրապես 20-րդ դարի համար ժամանակակից։ Այդ ժամանակ իրան աքսորեցին, ինք այդ բնության օրենքների փրտընտուքի մեջ էր, բնության ալիքի։ Նա չհասցրեց իր գործը մինչև վերջը։ Չէ, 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 այդ առումով չհասցրեց։ Ուզում էր ստեղծի մի համակարգ։ Ինքն ասում էր եվրոպական երաժշտությունը զարգացել է, ասենք, այս ձևով, այս ծառի, այդ ծառը խնձորի ծառեր խնձոր է տվել։ Հիմա ծիրանի ծառ ենք ստեղծում։ Պետք է այդ սերմը գտնել, որ աճի այդ ծառը։ Այսինքն եվրոպական երաժշտությունը առաջացավ նորից բնության օրենքի վրա։ Հազարամյակ 2000 այսքան տարի առաջ Պյութագորասը, որ լարը կիսեցին, վերջը տեսան, որ այդտեղ համաչափություն կա ու մարդիկ աշխատեցին, միջև այդ հարմոնիան եկավ եվրոպական, որը սպառվեց արդեն 20-րդ դարում այդ հարմոնիա սպառվեց։ Եվ պետք էր բնության օրենք, իսկ բնության մեջ երաժշտություն չակերտավոր ասած չկա, որ գտնես, նկարչությամբ էլ չի։ Բնության ձայները երաժշտություն չեն, ցիտիկի ձայնը, քամուց ձայնը, դուք այնտեղ չեք գտնի այդ 7 նոտան, այդ 12 ձայն, այդ այնպես դասավորված։ Դա հայտնի չի նույնիսկ ինչպես է ստեղծվել։ Հակակրթության որ դարում է եկել, այնպես համակարգված։ Եվ ահա բնությունից գտնել ինչ որ կոմպոզիտորության համար մի օրենք, կոմիտասը երկերը վերլուծում էր, թվաբանական հաշիվներ էր անում, երկրաչափական գծեր էր գծում, ասում էր, որ այդ ժողովրդական երգի մեջ բնության ձայնը կա, որ մարդու միջոցով պետքա դա գտնել, այդ ալիքը,
Բարդ հաշվարկներ էր անում, աղյուսակներ էր կազմում, գծակներ էր անում, թվաբանական բաներ գրում, ամեն նոտան փորձում էր են ատոմի պես ճեղքել, մեջ գտնել ինչ կա, այնպիսի վերլուծություններ արել իր ժամանակ, որ աշխարհում ոչ ոք այդ երկը այդպիսի այդպես չեն քանդել անատոմիայի նման մարդու մարմնի մասերի, որտեղ է ոսկորը, մարմինը, նյարդերը, թելերը, ուղեղի բջիջները, այդպես։ Լավ, իսկ ինչ վերաբերում է խազերին, մենք միշտ լսում ենք, որ նա աշխատել է, այդ խազերը հետո կորել է, հիմա չեն կարող վերծանել, կան մի քանի խազերի փուլ, հա, բարդ խազեր, ավելի Կոմիտասը գրել է, կան պարզ խազեր, պարզագույն, պարզ, միջին բարդության եւ բարդ։ Կոմիտասը գրել է 1909 թվականին, գտա խազերի բանալին, կարդում եմ հատվածներ, բարձ, ինչ-որ պարբերություններ, ոչ ամբողջությամբ, և այդ նույն բանը գրել է 10 թվին, և հետո միջև 14 թիվը ինքը չի ասել, որ ինքը կարդում է ամբողջական շարականներ, հա, կամ բան, գտել էր պարս խազերի բանալին, կարդում էր որոշ հատվածներ, և որ ասում են կորածա, կորած չէր, այդ ամբողջը կար արխիվում, և ես հրատարակեցի 2001 թվականին Խազերի կոմիտասյան վերծանության հայտնությունը, այդպիսի գիր 350 էջ, այդ ձեռագրերը տպի, և կոմիտասի ձեռքով վերծանած շարականը, և համերգ եղավ, և իր այդ վերծանած երկերից երկեցին, ես այդ գործը առաջ էի տարել, 5 հատ օր գրել էի խազագրություն, մոտ 4000 էջ, առաջ հատ օրը լույս տեսավ 90 թվականին 820 էջ, և այն, և այն, հիմա երկրորդ հատ օրն է լույս տեսել այդքան տարի հետո, որովհետև նորչեր լադերը մեր ձայնեղանակները, հիմա շուտով լույս կտեսնեն, հերթով լույս կտեսնեն մյուս հաթորները, վերծանությունները։ Նաև Սաղմոսավանքում Ռոբերտ Մրքյանի երգչախմբի հետ կամերային ձայնագրեցինք միայն տղամարդկանց երգչախմբով խազերից վերծանված երգերը և Կոմիտաս Եվին վերծանությունները, CD-ով անգլերեն, հայերեն, թարգմանեց Ամերիկայում Վաչե Պարսումյանը թարգմանեց, Նարեկացի կենտրոնը հրատարակեց։ Այդ է ուզում հարցնել, դուք նշեցիք, որ մենք ճանաչում ենք եվրոպական գիգանտներին, որքանով են մեզ հենց հայերիս ճանաչում Կոմիտասով դրսում։ Դրսում, իմիջիայլոց Կոմիտասը վերջում հոգեբուժարանում 31 թվականին հարցազրույց է տվել, որ ասում են, չէ, երկար, և միջայտ ինքը նամակներում Արշակչոպայան ասում էր, մեր գլխավոր գործն է հիմա դրսին ցույց տանք մարդկանց մեր արվեստը, դրանով ներկայանանք, և Եվրոպան ճանաչելով մեզ, գրում է այդպես նամակներում, մեզ Կոմիտասը, մեզ այլ կերպ կվերաբերվեն, մեզ ավելի ուշադիր կլնեն, մենք արդեն նույնիսկ կապվում էր մեր վիճակի հետ այդ Արևմտյան Հայաստանում, մեզ կօգնեն, բայց փորձը ցույց տվեց, որ դու ինչ ուզում ես արա, միայն շահերն են, պարսպանա, միայն շահերն են գործում, և չեն նայի ոչ քո սիրուն աչքերին, ոչ քո մշակույթին, ոչ քո բանին, հա, քեզ կկոտորեն, իրանք աչքերը կփակեն, այդ մենք գիտենք, չէ, հիմա։ Հա, բայց հա 31 թվին ասում էր, պետք չի, դուք ձեր տան մեջ երկեք, օտարը ականջ ունի, կլսի, աչք ունի, կտեսնի։ Եթե ինչ չի է տարգրում այդ դրսի պատմությունները, անկեղծ ասած, ես ձեզ անկեղծ ասեմ, իմ կարծիքն է, ինչքան ուզում եք ներկայացրեք, Եվրոպան, Եվրոպան, իրաչային, ինքը չտենալու կտեսնի, կտա երբ ցանկանա, բայց եթե դու քո տան մեջ մեր հայ երեխան չի դա լսում, մեր սահմանամերձ գյուղերում, մեր շրջաններում չեն ապրում դրանով, մենք ինչի՞ պիտի տառապենք, թե դրսում օտարը դա է ուզում հարցնել, հիմա մեր տան մեջ մենք մեզ չենք լսում, ինչ ենք անում դրա համար, կա պրոպագանդայի պակաս, թե գուցե նորովի պետք է ներկայացնի, մեր ժողովուրդը շատ սիրում է Կոմիտաս, շատ, և Կոստան Զարյանն ասում էր, որ մեր ժողովուրդը նաև շատ սիրում է Բախի երաժշտությունը, ասում են, ով ասում էր Չոբանը, հենց գյուղացին, դուք իրեն չեք տալի պարզապես, ասում են, հայ գյուղացուն, մի հատ մատուցեք, ինքի որպես հարազատում Բախի դուռը կբացի ու կմտնի ներս, մեր մարդ չի կարա, այդ ամբողջը կա մեր մեջ դրած, չեն տալի, ասում են, չեն ուզում, ժողովուրդը դատար գրատախտակի մեզ բան, ինչ գրես, դա կլինի, ամբողջ օրը, որ պրոպագանդես ես լսի, ես լսի, ես լսի, ես ժարգոնով բարբան, ինքն էլ մեկ էլ տեսար կապկեց, հիմա վրեն կանտրոլ չունի, որ իրան պահի։ Իվերջը ժողովուրդը հիմա այսօրով է ժարգոնով խոսում, ես հազվադեպ եմ այդպիսի բան տեսնում, որ ժարգոնով խոսեն, նույնիսկ բանտերում ես հանցագործ աշխարհին, որ շփվեք, ճանաչեք, մարդ են մեր բան, նրանք շատ մեզպես են խոսում, բայց որոշ սերիալներով պարտ տադիր ոնց որ ուզենան հիշեցնեն, որ սենց լեզու կար, հանգար չմորանակ, հանգար երեխեք, դպրոցից, որ դուրս գաք, իրար տավար ասեք, իրար սենց ասեք, իրար հոգնած, հանգար չմորանակ, հասկանում եք ինչա կատարվում, սա ծրագրված է, իհարկե,
Կարծում եք դա ծրագրված է։ Անպայման։ Եվ այդ թուրքական ելևէջներով երկերը այդ ամբողջը ֆինանսավորվում են։ Այդպիսի մեծ քանակով ցույց տալ, ինչ օգուտ կա մեջը շա։ Որտեղից այդ գումարները։ Դա դրսից են ստանում, անպայման ֆինանսավորվում է դա։ Որպեսզի հերաշտի։ Եթե Թուրքիան 1 միլիարդ դոլար տար, չէր կարող այսպիսի հաջողության հասնել, որ հայ մշակույթը ոտնահարեր, ինչպես անում են այսպես, ուրեմն, այս ձևով։ Ամեն տեղ կլկլոսներով լսնում են մեր նոր սերունդի ականջը, եւ սա պատերազմ է, մշակութային պատերազմ։ Բայց գիտեք, ես ինձ թվում է այդ կլկլոսներով երաշխիությունը նոր սերունդը չի լսում, դա լսում է մի քիչ ասենք։ Ուզում են ամբիչապես զորով լսաստել, տարածում են, դրա համար իրանք հիմա խառնվել են իրար եւ ընկել են պանիկա բառը, այդ պանիկայի մեջ չեն իմանում ինչ անեն։ Ասում եմ, ի՞նչ է կատարում։ Այս նոր սերնդին օրենքով պիտի մենք արդեն փչացրած լինեինք, որովհետև 90-ականներին Յա Վարոնա երկի տակ էինք անընդհատ մեծացնում, հատուկ այդ երկը անընդհատ պատկվում էր, որ բայց ասում եմ, ի՞նչ է կատարում։ Այս նոր սերունդը ես ի՞նչ նախաձախնդիր է իր արմատների։ Եվ գիտեք ի՞նչն է այդ արքին։ Սա ի՞նչ գենետիկա է։ Այս գենետիկայի վրա ապշած են այդ ծրագրավորողները, որ դրսից գումար են ստանում եւ այստեղ այդ աշխատանքը կատարում են անպայման։ Նաև այդ արքիրը շատ այդ արքիրը այսպես դիտարկում ունեմ, որ ապրիլյան պատերազմի ժամանակ դիրքերում ոչ ոք ռաբի զիրասուն չէ լսում, լսում էին կամ պարում էին կամ միայն ասենք հայնասիրական սասունցիների ասենք ազգային ասենք բաները, երկերը, պարերը, բայց ոչ առանց ինչ որ ելևէջների եւ դա նրանից է, որ մեր հողը, մեր հայրենիքը, մեր մարմինը եւ մեր մշակույթը իրարից մի անջատ բաներ չեն, որ մենք հայ մարդ ենք, էս էլ բնություն է, հող կար։ Սա նույն մարմինն է, մի մարմին ենք։ Մեր շարունակությունն է։ Մենք որ մահանում ենք, էլի հայրենիք ենք դառնում, այս հայրենիքի օգնել։ Միշտ ապրում ենք։ Եվ ամենամեծ բանը հայրենիքն է։ Հայրենիքից մեծ բան չկա աշխարհում, հայրենիքից մեծ բան մարդկությունը չի հայտնաբերել, բայց եթե դուք ինձ հարցնեք ինչի, դրա բացատրությունը չունեմ եւ ոչ ոք չունի։ Ոչ ոք, դրա բացատրությունը չկա։ Դրա բացատրությունը անիմաստ է։ Դա զգացողություն է, որ նույնիսկ ամենավերջին մարդը, որ թվում է չունի դա, երբ պահը գալիս է, չի իմանում իր այդ ինչա կատարվում։ Եվ այս Արցախյան պատերազմի, առաջի պատերազմի ժամանակ մարդիկ գնացին, հերոսացան, որ բոլորի անունը կտային, այդ մարդու անունը չէին տա։ Մենք սա թափթփուկ է, խուլիգան, ես անունները չեմ ուզում, ես եմ ճանաչել։ Հենց մեր այդ թոխմախի բաների շրջաններում մնացին ապշած, թե ես ոնց եղավ։ Ես ոնց եղավ, որ ես մարդ եմ։ Հայրենիքը ինչ բանա, նա կարտնանա քո մեջ։ Հայրենիքը պետություն, հայրենիքը եւ ես հողը, ես հայրենիքը, մեր պետությունը, հայրենիքը։ Ինքը կենթանի օրգանիզմ է, Կոմիտասը հավատում էր, որ սա կենթանի դիտակցություն ունեցող օրգանիզմ է այս մոլորակը։ Հայրենիքը պետությունը թե ոչ։ Դե պետությունը պիտի պետության արժանի լինես, սարկես։ Հիմա մեզ հնարություն են տվել հիմա հայրին ունենալ պետություն, իսկական պետություն։ Եվս մեկ անգամ 100 տարվա ընթացքում, եվս մեկ անգամ ունենք։ 100 թե 1000։ Չի, 100 տարվա ընթացքում երկու անգամ ունեցանք այդ հնարավորությունը։ Ուրիշ ազգերը կերազեին, ասենք, ասուրիները նույն, որ մեզանից պակաս չեն, հա։ Շնորհակալություն, ես հիշեցնեմ, որ մեր հյուրներ կոմպոզիտոր, կոմիտասագետ Արթուր Շահնազարյանը, պարոն Շահնազարյան, շնորհակալ ենք զրույցի համար եւ հույսն ենք, որ այն գենը, որի մասին դուք խոսեցիք, շատ ավելի կաճի եւ բոլոր ծրագրված բաներին կհաղթի։ Միա հույսը այդ գենն է, մեր նոր սերունդը եւ մեր հպարտությունն է, եւ մենք ամեն ինչ պիտի անենք, ինչ անում ենք առավոտից երեկո, միայն պիտի մտածենք իրանենք իրենց համար, այս նոր սերնդի համար, ամեն ինչ, միչև մեր կյանքը տալը, ամեն ինչ, միայն դրա մասին պետք է մտածենք։ Լինենք լավատես, իսկ մեզ մոտ գովաստ։ Շատ լավ, գովաստ։ Դե ինչ ուրախ նոտարվանք այսօրվա եթերը եւ դիտենք մեր Վերջին տեսանյութը եւ հրաժեշտանք։ եւ հեռախոսի եւ ավտոմեքենայի համար, ու հենց այս զուգադիպությունից էլ ծնվում է մեր այսօրվա պատմությունը։ 21 րոպե հումոր եւ իսկական խառնաշփոթ, որտեղ չգիտես ով է Պետրոսը եւ ով է Պեղոսը, ու ամենակարևորը, ո՞մն է գինով լիտակարիկը։ Չէ, սա Պողոսը չի։ Ինչպես թե ես չեմ։ Ես գինեգոր դոցենտ Պողոս Պողոսյանն եմ։ Ուն գինեգոր ձեզ, այդ լավ է։
Նամուս եւ առաջին սիրո երգը ֆիլմերում դերասան Ամասի Մարտիրոսյանը հաստրել էր միայն փոքրիկ դերեր մարմնավորել, բայց մեծ հաջողությունը նրան սպասում էր 1959 թվականին, երբ արդեն որպես ռեժիսոր նկարահանեց իր առաջին ֆիլմը 0199-ը։ Մհեր Մկրտչյանին, Տակառիկի պատմությունը ամբողջությամբ, Պողոս Պողոսյանը, վերջի վերջո հայտնի 0199-ը խորհրդավոր ձայնով ասաց։ Հետաքրքիր սյուժե, լավ։ Հա, ասենք ժամանակ առ ժամանակ կարելի է նորից նայել եւ հետաքրքիր կլինի։ Այդտեղ ամենածիծաղելին ո՞րն է գալիս։ Սաղ ծիծաղելի է միտը։ Ճիշտ ասած մենակ Մհեր Մկրտչյանն եմ հիշում։ Պետրոս Պողոս խառնում է իրար։ Նայվում է շատ հետաքրքիր, բայց Մհերի հաղը արտակարգ է։ Մենք հետաքրքրությամբ 100 անգամ էլ որ ցուցան, 100 անգամ էլ նայում ենք։ Կարքին քշի հերողնած, գինին բխտորվում է։ Այստեղ ընդամենը 29-ամյա Մհեր Մկրտչյանն է, խաղում է իր 4-րդ դերը կինոյում ու դեռ չգիտի, որ իր մարմնավորած գինու սիրահար, միամիտ եւ լիարդից անվերջ բողոքող Գարսևանը պիտի դառնա հայ ֆիլմի ամենասիրելի կերպարներից մեկը։ Հայ Գարսևան ջան, հաջողություն քեզ։ Մի վախենար, Սեթո ջան, հաջողությունը միշտ ինձ հետ է։ Թվում է առաքելություն իրագործելի է։ Գարսևանին բրիգադիր Սիսակը հանձնարարել է գինու տակարիկը փոխանցել Ոմն Պողոսի, բայց մի խնդիր կա. Գարսևանը նրան դեմքով չի ճանաչում։ Գիտի միայն հեռախոսը համարը։ Գողի քերտված կմիտես։ 0199 Ավտոմեքենան խփած չլինի, հա։ Դե իհարկե, ասած նա ավտոմեքենայի համարն է։ Այդպես Ավարիա 1959 թվականն է եւ ՀԽՍՀ ժողովրդական արտիստ Մուրադ Կոստանյանը դեռ չի հասցրել խաղալ իր գլխավոր դերը Հարսնացուն հյուսիսից ֆիլմում։ Այստեղ նա Պետրոսն է, նույնքան կոլորիտային, անմիջական եւ իր փոքրիկ խանութին հավատարիմ։ Այդեքը ի՞նչ։ Մարդ է գցել մեքենայի տակ։ Կորա։ Սիրելի հաշախորդներ։ Անգին ընկերներ, դժբախտություն է պատահել։ Խնդրում եմ, շտապ, կազմակերպած ազատեք խանութը։ Կինոյում ու նաև կյանքում հանդիպող զուգատիպությունների, կարճատև խառնաշփոթի, Գարսևանի եւ գինու տակարիկի պատմությունը եւս մեկ անգամ կարող եք դիտել Շանթի եթերում հոկտեմբերի 1-ին ժամը 11:20-ին եւ նույն օրը 23:45-ին։ Նելի Մովսիսյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։ Ահա է վերջ։ Հաճելի հանգստյան օրեր, մնացեք բարով։ Անպայման կհանդիպենք ստեսյուն։